սպիտակների համար գործում են անմեղության կանխավարկածը եւ պաշտոնական դիրքի չարաշահման ինդուլգենցիան։ Սևերի համար գործում են մեղավորության կանխավարկածը եւ ապրիորի կոռումպացված լինելու տարբերակը։ Իդեպ ժամանակի ընթացքում սևերի ու սպիտակների տեղերը կարող են փոխվել։ Բաց է մնում այն հարցը, թե հանրային ու պետական շահն այս պատմության մեջ ո՞րն է։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Անդրանիկ Թևանյանը։